Հայաստանում ընդարշավն ավարտվում է, որի ոչ նույն ռետորաբանություն նստեյության արտացոլում է բարոյահոգեբանական աղետալի ճգնաժամը։ Քարոզարշավի ժամանակ օգտագործվեց այնպիսի պոպուլիզմ եւ բառապաշար, որն ամենևին տպավորություն չստեղծեց, որ ամենահին քաղաքակրթություններից մեկում ընդհանում է ընտրական գործընթաց նպատակ ունենալով երկիրը դուրս բերել անդունդից։ Դեռ ավելին ամեն ինչ կարծես ընդհանում է այսպես կոչված մի գետոյում։ Իհարկե հենց այս միջոցով էլ նախկին և ներկա էլիտան ուզում է բարձրացնել երկրի հեղինակությունը և մեկ անգամ ևս աշխարհին ցանկանում ցույց տալ, որ Հայաստանը կարող է ընկալվել որպես լուրջ և հասուն դերակատար, որի կարծիքը պետք է հաշվի առնել։ Մի կողմ թողնելով հեգնանքը և հիմնվելով սառը դատողության վրա, ստացվում է հետևյալը. Թուրք-ադրբեջանական տանդեմը գերտերությունների լուր համաձայնությամբ Շուշիում ռազմաքաղաքական դաշինք է կնքում և փաստացի լրացուցիչ բոնուսներ է վաստակում հետագա բանակցություններում Արցախի կարգավիճակի վերաբերյալ։ Ռուս-ամերիկյան մեծ գագաթնաժողովն ավարտվում է ընդհանուր խորհրդանշական միջանկյալ համաձայնագրերով։ Դեռ Ղարաբաղյան հիմնախնդիրը հետզհետե անցնում է Մոսկվայի և Վաշինգտոնի հետաքրքրությունների շրջանակ, ինչը պետք է ստիպի գոնե պաշտոնական Երևանին մտածել իր մոտակա հեռանկարների մասին։ Դժբախտաբար գլոբալ աշխարհակարգի փոփոխությունների հետ կապված հիմնարար խնդիրներն առաջադրվեցին թեկնածուների կողմից, միայն այն համատեքստում, թե նրանցից ո՞րն է ավելի արժանի ստանալ կայսրի ձեռքից թագավոր լինելու պիտակը կամ օպերատիվ կառավարման կարգը։